Նիկոլ Փաշինյանը ասում է, որ վստահ է 2026-ին կստանա ժողովրդի բավարար քվե եւ նորից իշխանություն կլինի։ Նա գտնում է, որ իր եւ ժողովրդի միջեւ օրգանիկ կապ կա։ Այդ կապը դուք տեսնում եք։ Է, 36,000 թոշակ կու տայ։ Դիգ ընտանիք վայ, ի։ Դա դրամ է մեր ժողովրդի համար մտածի։ 71 տարեկան մարդ եմ։ Ելել եմ ինձ ման կու կամ կսեմ օրս անցնի, եկեմ հաց ուտեմ, պարզ է։ 70% համարյա չեն ուզե, 30%-ն հարցական է։ Նիկոլ Փաշինյանը Լենինականում քվե չի ստանա։ Մեկ ես քեզի կսեմ, աղջիկ ջան։ Ինքը քանի թոշակներն այսօր ինքը գցեց, ինքը կյանքում չի ստանա։ Ճիշտն ասած, ինքը իրան վստահ է, բայց երևի չէ, ժողովուրդը արդեն դեմ են գնա։ Ինքը շատ սխալ հարցեր ա լուծել այս ժողովրդի նկատմամբ։ Մանավանդ ես այստեղ Գյումրի քաղաքում հեսա մի տարի ա վեր ես մնում եմ։ Մանավանդ գյումրեցուց նկատմամբ։ Բայց ստեղի ժողովրդի մասին ես կարի մասին վեր, ստեղի ժողովուրդը իրան դեմ են քվեարկելու։ Ես չեմ տեսնելիք, ինչ երրորդ տեսնենք։ Ամեն ինչը տվավ սաղ թուրքին։ Եղած չեղածից ինչ եղավ, ամեն ինչը թանկացրավ։ Հին կադրները կա, այսօրվա ու հին կադրների մեջ։ Սա խաբեբայություն, սա սուտ, ժողովրդին խաբեց, եկավ ընտրվավ։ Դե մի նորից կուզե ընտրվի, բայց անհույս մնա։ Չի ընտրվի։ Չեմ ընտրել, չեմ էլ ընտրել։ Ամեն մարդ միան մտածելակերպ ունի, նախ կմտածեր ինքը, քանի ճանապարհով արդեն դպրոցներով, մանկապարտեզներով ժողովրդին արդեն գրավել է։ Ես գիտեմ, որ ինչքան որ ես կհասկանամ, ժողովուրդը այդքան կոչ չի ոնց։ Թե թոշակառուները, թե նպաստառուն, թե ռոճիկները, թե աշխատատեղերը, ինչ բան չկա։ Ինչ որ կա, այդպես է մնացել, բան մը վատ է ինչ։ Հարկերը բարձրացվում է, ամեն ինչ թանկացել է։ Ժողովրդի մեջ կապ կա, բայց ոչ այդքան շատ, դե առաջին, երկրորդն էլ կապ կա Հանրապետական ընտրական հանձնաժողովի սաղ անդամները իրար նշանակածներն են։ Ինքը պիտի անցնի։ Կարծում եմ որոշակի շերտի հետ կապ կա, որոնց համար ինքը ընդունել է, բայց մասսայական հաստատ չէ։